Ողջույն, այսօր միասին կգործենք այս նախշը, որը գործել եմ հելունով։ Ես շատ եմ նկատում, որ դուք գործում եք ժակետներ, բավականին հաստ, հելունով, այսպես ռամաշկաներով, չնայած որ դա ավելի շատ նորաձև էր անցած տարի։ Եթե սիրում եք և ցանկանում եք կրկին գործել, կարող եք նաև գործել այս նախշով, ինքը ավելի կփոփոխվի։ Նաև այս նախշով կարող եք գործել այսպես աբադոկ, կարող եք ժակետ գործել երկար, կարող եք բլուզ բավականին թեթև և շատ հեշտ նախշ է, նախշը ընդամենը գործում եք թելով կիսատ սյուներ, և կարող եք զույգ հավաքել, կարող եք կենդ հավաքել, դա արդեն թողնում եմ ձեզ, դա կարևոր չի։ Ուրեմն, 5 համարի հելունով եմ ես գործել և նման թելով 50 գրամը 140 մետր։ Եթե ուզում եք գործեք այդ ժակետներից, կարող եք սրանից մի փոքր ավելի հաստ թել վերցնել, օրինակ 100 գրամը հենց 100 մետր լինի, այդպես ավելի հաստ կլինի, և այդ դեպքում կարող եք գործել 6 կամ 7 համարի հելունով, և գործվածքը այլ ավելի արտահայտիչ կլինի։ Երկու կողմանի է, երկու կողմով էլ կարող եք կրել, եթե ժակետ գործեք, իհարկե առանց, չնայած այս տարի ավելի նորաձև է ժակետները գործել հելունով և առանց որևիցե վրան ռամաշկաների, նույն ձևը, նույն այդպես կոր վիճակը։ Ուրեմն, հավաքում ենք ինչ-որ X թիվ, 1, 2, 3, 4, 6, 7, 10, 11, 12, 2 հատել, ահա, հավաքեցի 14 օղակ, թել ենք վերցնում, առաջինը բացենք թողնում, երկրորդից գործում ենք թելով կիսած սյուներ, ամբողջ շարքը։ Այս նախշը կարող են գործել նաև սկսնակ գործողները, քանի որ ինքը հեշտ է, միայն ուշադրություն է պահանջում, հիմա կասեմ որտեղ։ Ահա, հիմա երկու օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք աշխատանքը, և երկրորդից գործում ենք ետևի թելից, նայք, այստեղ 1, 2 և 3, գործում ենք մենք այս թելից, 1-ը, 1 թելով կիսացյուն ետևի թելից, նայք, այստեղ եւս թելը երևում է, այստեղ պետք է ուշադի լինել, որ կրկին չգործել այստեղ, եւ հաջորդը գործում ենք դիմաց դեպի մեզ թելից, շարունակում ենք, գործում ենք ետևից եւ հաջորդը, նայք, այստեղ արդեն կրկին երևում է, այնպես չլինի, եւ հետեւը գործեք եւ դիմացը, այստեղ ուշադրություն ենք դարձնում հաջորդին, կրկին ետևից, դիմացից, ետևից,
Ետևից և վերջինը արդեն գործում ենք սովորական երկուսը միասին, այսպես, թելով կիսածություն, որի եզրերը գեղեցիկ լինի։ Նայք, մեկը դեպի մեզ է նայում, մյուսը դեպի դուրս, հիմա կրկին։ Երկու օղակ ենք բարձրանում, պտտեցնում ենք։ Հիմա, նայք, սա դեպի մեզ է նայում, մենք պետք է գործենք ետևի թելից։ Հիմա, սա դեպի նայք դուրս է նայում, սա պետք է գործենք դեպի մեզ։ Սա կրկին դեպի մեզ է նայում, գործում ենք ետևի թելից։ Եվ այսպես գործում ենք մեկը դիմացից, մեկը ետևից։ Ոչինչ, որ, եպ որ ավելի հաստ հելունով կգործեք, այստեղ թելիկները այսպես քաշվում են դուրսը, հետո իրենք կրկին նստում են։ Հիմա դեպի մեզ, հաջորդը դեպի դուրս, միայն այս հատվածում, եթե ուշադիր լինեք, չխառնեք նորից կրկին գործեք սա, դեպի մեզ, դեպի դուրս, և այստեղ անպայման գործում ենք, այստեղ մեր բարձրացած երկու ուղակն է, անպայման այստեղ երկուսը միասին գործում ենք։ Ահա, եվս մեկ շարք է գործեմ, մեկ, երկու օղակ բարձրանում ենք, պտտեցնում, նայք, կրկին դեպի մեզ է նայում, եթե զույգ թիվ եք հավաքում, ուրեմն ամբողջ շարքերը ստացվում են նույնը, ինչպես որ ավարտում եք, կրկին շարունակում եք այդպես։ Հիմա նայք, սա մեր այս երեք օղակն է, այս սա, գործում ենք երկրորդից, էլի երկրորդը նայք դեպի մեզ է նայում, գործում ենք դեպի դուրս, հաջորդը նայք դեպի դուրս է նայում, գործում ենք դեպի մեզ, դեպի մեզ է նայում, գործում ենք դեպի դուրս, կրկին սա դեպի մեզ, նայք այստեղ պարզ երևում են ներս դուրս, սա դեպի դուրս ենք գործում, հաջորդը դեպի մեզ, որպիսի փոփոխություն լինի, թե կուս հենց այդ ժակետների հետ կապված, այս նախշն էլ բավական գեղեցիկ է, մեկ այն նախշն էլ գործում եք ետևի թելերից, եթե իհարկե գործել եք և գիտեք ինչպես պետք է գործել, սա դեպի մեզ, սա դեպի դուրս, կրկին դեպի մեզ, դեպի դուրս, և անպայման չենք մոռանում այս անկյունինը։ Նաև հիմա մեկ տարբերակ էլ հաց, ուստամ այս անկյունների վերաբերել, որպեսի այսպես դժվար չլինի անցկացնել, ընդամենը կաղեք մեկ օղակ բարձրանալ, և հայնց այս անցքից, հենց առաջինից, ընդամենը մեկ հատ գործել թելով կիսածություն, ահա, և արդեն փակելուց այստեղ ավելի հեշտ կլինի, բավականին գեղեցիկ, ավելի արտահայտիչ նախշ է, նաև մանկական ծածկոցների համար, նաև ինչու չէ, կարող եք յուպկաների համար էլ օգտագործել, մանկական մի քիչ ուղակի ավելացնեք, այստեղ ավելացումներ տակ, նոր հետո, որ ինքը ավելի այսպես ուրաց և այսպես կկանգնի։ Հա, այսքանը գործեք մինչև հաջորդ տեսանյութ։ Պակամ։